Այս տարի ճոճկանում գերակշռել են արևածաղիկի ցանքատարածությունները, ընդհանուր առմամբ 300 հեկտար արևածաղիկ է ցանվել, բերքն արդեն հավաքել են, շատերը նույնիսկ հասցրել վաճառել։ Դրսից են գալի, առնում տանում։ Իզենց հանձնման կետ չկա, որ ասենք մենք տանենք տանկ իրանց։ Իզենց բան գոյություն չունի լարայժը։ Որդի գտնում ենք էլ եկողա, տանողա, իզենց մարդիկ։ Գյուղում գործում է արևածաղիկի զտման արտադրամաս, այստեղ օրական միջինը 5 տոննա արևածաղիկ է զտվում, սպասարկում են նաև հարևան գյուղերի բնակիչներին։ Արևածաղիկը իրացնում են հանրապետության խոշոր քաղաքներում, այս տարի բերքի իրացումը նախորդ տարվա համեմատ դժվար է եղել։ Ռուսաստանից Ուկրաինայից ներկրումը շատ երկները մեր մոտ ընկան, ժողովուրդը սպասում են հիմնականում, որ դրսի պատակարարումը իջնիկի չանան, որ վաճառքի անեն իրանց ունեցածը։ Այսինքն գները կարգավորվում։ Ես այդ դրսից ուրիշ երկրներում արգելում են դրսից ներմուծումը, ինչ որտեղի բերքը իրացնեն, մեր ընդհակառակը, մի դրսինը պետք է իրացնենք, նոր մերն իրացնենք։ Արևածաղիկը տեղում վաճառվում է 1 կիլոգրամը 500 դրամով, իսկ վերավաճառողների կողմից շուկա է հանվում կրկնակի թանկ գնով։ Այս դեպքում ավելի շատ վերավաճառողներն են շահում, սակայն գյուղացին չի կարողանում մթերքն ինքը շուկա հանել։ Շատ դժվար, ասենք գյուղացին դանդեղ հասկանում եք, պետք է գնան, ասենք շապատներով նստեմ, որ իրացնեն։ Հետո այնտեղ շուկայում լրիվ ամեք իրանց գործը գիտեն։ Գյուղացին չի կարի իրա սեփական արտադրանքը վաճառի։ Հերավաճառողները լրիվ զավթել տարածքները գիտեն ով ինչ անում։ Արևածաղիկից բացի ճոճկանում զբաղվում են նաև հացահատիկային կուլտուրաների մշակությամբ։ Սերմացուի խնդիրը լուծելու դեպքում ավելի շատ ցանք սկարվի, վստահեցնում են գյուղացիները։ Աշնանալ ցորնա պետքը, քարիա պետքը, սալյակայա պետքը, բենզինա պետքը, ժողովրդին պատերշկայա պետքը, գնաս հիմա դաշտը, հլատս քանի տրախտր ավտոք աշխատող, բարմ են, ծանմ են, մարդիկը գումար չունեն, ընգերական, նիսյա, որ աշնանը պտի փագեն։ Գոհար Ոսկանյան, Արման Տիտանյան, լուրեր։